Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալենք Իզմիլյան բժշկական կենտրոնի գինեկոլոգ վիրաբույժ բժշկական գիտությունների թեկնածու Գայանե Յուրիկովնային։ Բարև ձեզ բժշկուհի, բարև ձեզ։ Շնորհավորում ենք ձեր միամսյակը, մաղթում ենք միշտ մնաք այդքան գեղեցիկ, այդքան պոզիտիվ, ժպտեր ես։ Շնորհակալ եմ, սիրելի Իլոնա, նույնը ձեզ եմ ցանկանում։ Շնորհակալ եմ։ Բժշկուհի, ուզում եմ այսօր խոսենք կանանց մասին, պատահական չէր, որ հենց օրը ընտրեցինք մարտի 8-ը, որպեսզի խոսենք կանանց մասին, կանանց առողջության մասին, գինեկոլոգիական ինչ խնդիրների հետ են բախվում այսօր մեր կանայք, շատ հաճախ կանայք դիմում են բժիշկներին ամենատարբեր վիրուսների հետ կապված, կան կանայք, ովքեր ապրում են շատ նորմալ կյանքով, բայց բախվում են տարատեսակ վիրուսների հետ։ Ինչով է պայմանավորված սեռավարակների տարածումը Հայաստանի Հանրապետությունում և ինչի հետևանք է և ինչպես կարողանալ կանխարգելել այդ բարակի տարածումը։ Իհարկե ձեր հարցը մի քիչ պրովոկացիոն էր։ Շատ հաճախ, այո, վերջերս դա ավելի երիտասարդ տարիքի կանանց է հատուկ, մենք հանդիպում ենք ինֆեկցիոն գենեզի ինֆեկցիաների, վիրուսների հետ։ Ինֆեկցիաները պայմանավորված են ոչ ճիշտ սեռական կյանքով ապրելով, հաճախակի հիմա վերջերս նաև մեր դարաշրջանին ավելի հատուկ է ապրելազատ կյանքով, ինչպես շատ տղաներ, նաև այսօր շատ աղջիկներ, որ մեր հայկական միգուցե դաստիարակությանը ոչ այդքան ընդունելի է, բայց նաև այո, շատ հաճախ հանդիպում են, ապրելով սեռական կյանքով չգիտեն ինչպես պաշտպանվել և ինչպես պաշտպանել իրենց զուգընկերոջը։ Դրանով է պայմանավորված մեր ինֆեկցիաների, վիրուսների շատացումը մեր երիտասարդների բնակավարում։ Արդյոք դա է հանգեցնում, որ նաև վերջին շրջանում ստատիստիկան ցույց է տալիս, որ անպտղության դեպքերն են շատացել վիճակագրական տվյալները, որովհետև մենք գիտենք, ինֆեկցիաները հիմնականում ազդում են նաև կանանց պտղաբերության վրա, կուզենայի նաև այդ հատվածին մի փոքր մարմնացնել։ Անպտղության պարագայում մեծ նշանակություն ունի ոչ միայն ինֆեկցիաները, հաճա իրենք էլ մեծ դեր ունեն, նաև հորմոնալ խանգարումները շատ հաճախ հանդիպում են, ավելացել է տոկոսը հիվանդների երիտասարդ տարիքի կանանց մոտ, ինֆեկցիաները առաջացնում են բորբոքումներ, որի պատճառով եւ այո հնարավոր են զարգանալ անպտղություն, ճբերություններ, վաղաժամ ծննդաբերություններ, վիժումներ, պտղի ներարգանդային ինֆեկցիաների հաճախ հանդիպող բարդություններից է լինում։ Բայց ոչ միայն անպտղությունը պայմանավորված այսօր ինֆեկցիաներով, այլ նաև շատ հաճախ դա հորմոնալ բնույթ է կրում, եթե խոսում ենք դա միայն կանանց մասին, կանանց անպտղության մասին, իսկ ինֆեկցիաները նաև կարող են բերել տղամարդկանց ճբերություններ, սերմի որակի ազդեցություն են կրում, որակի վրա են ազդում, որը որ նույնպես պատճառ կարող է դառնալ։ Մենք հայկական մենտալիտետը մի քիչ ավելի հակված է, երբ որ զույգը չի հղանում, անպայման կնոջն են միշտ տանում բժշկի, բայց ես միշտ իմ զույգերին նշում եմ, որ ոչ պետք է այդ պարագայում ստուգվել զույգը, այո, որովհետև շատ հաճախ, այո, հիմա բացացել եմ տոկոսայնությունը տղամարդկանց ոլորտում անպտղության, սերմի որակի ինֆեկցիաներով պայմանավորված եւ բազմակին անխնդիրներով պայմանավորված պատճառներով։ Բժշկուհի, իսկ ինչ հետևանքների հանգեցնում, երբ ինֆեկցիայի մասին ինֆեկցիան հայտնաբերվում է արդեն հղության ընթացքում, սա ինչ լրացուցիչ դժվարություններ է առաջացնում և մոր, և պտղի համար այս դեպքում։ Նախ բուժման առումով մենք չենք կարող օգտագործել դեղորայքը այն, որը որ ոչ հղի կնոջ մոտ կարող ենք օգտագործել, ավելի սուղ են տեղերը, որոնք դեղամիջոցները, որոնք որ մենք օգտագործում ենք, բացի դրանից նշեցի արդեն, որ դա հնարավոր է չզարգացող հղությունների բերել, վաղաժամ ծննդաբերության, վիժման, պտղի ներարգանդային ինֆեկցիաների զարգացման։ Եվ բժշկուհի չհաշված արատները իհարկե։
Արավորը հարատավոր այո դնում է։ Բժշկուհին նաև շատ հաճախ անպտղության հետևանք են համարում նաև հաճախակի արհեստական ընդհատումները, և մենք շատ հաճախ բախվում ենք նման խնդիրների, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում է այդ խնդիրը, այլև ամբողջ աշխարհում։ Նախ ես կուզեի ձեր այդ հարցի շրջանակում ծրել Իլոնա, խորհուրդ տայի հորդորեի մեր երիտասարդներին, որպիսի, եթե նրանք որոշել են ապրել սեռական կյանքով, ապա ունենան բավականին սեռական կրթություն, դաստիարակություն, իմանան պաշտպանվելու և հղիություններից և ինֆեկցիաներից, հա ինչպես կարելի է գոնե մոտենալ բժշկի, ստանալ խորհրդատվություն, որովհետև դա նաև ինդիվիդուալ է մոտեցում է, ամեն մի անձնավորության է, ամեն մի զույգին դա կախված է, թե դա զույգերից է կախված, նույն բանը բոլորին չես կարող խորհուրդ տալ։ Իհարկե, յուրաքանչյուր հղության ընդհատում դա ունի բարդության հնարավորություն, և դա կապված չէ ոչ բժշկի որակավորումից, ոչ կնոջից, հա՞, ինչպես ասում են, բախտի բանը։ Այո, հնարավոր է կանգնի կինը մեկ անգամ հղություն ընդհատելով այնպիսի բարդությունների առաջ, որը որ իրեն հանգեցնի ամբողջ կյանքում անպտղություն բերի։ Դրա համար նորից պետք է խոսեմ սեռական կրթության և դաստիարակության մասին։ Բժշկուհին նաև շատ հաճախ լինում են դեպքեր, երբ առաջին հղիությունը այսպես ոչ թե արհեստական, այլ բնական ճանապարհով ընդհատվում է, վիժման պրոցես է ընթանում, և առաջին հղիությունից հետո արդեն կրկին զույգը կանգնում է անպտղության կամ երկար ժամանակ չի ունենում, հա, հնարավորություն հղիանալու։ Այս դեպքում ինչ է կատարվում օրգանիզմում, որը հանգեցնում է այն նմանատիպ խնդիրների։ Հիմնականում ներարգանդային խնդիրներ են առաջանում, սինդրոմ Աշերման այսպես կոչված, կպումներ են առաջանում, որը որ թույլ չի տալիս պտղաձվի տեղավորումը արգանդում, դա է հիմնական պատճառը լինում, բայց նաև գոյություն ունի, միշտ ես իմ հիվաններին ասում եմ, որ հղիությունը, ծննդաբերությունը առաջի հերթին դա ենթագիտակցություն է, և գիտակցությունը շատ հաճախ կառավարում է այն, և որքին ուղիղ անջատում է, այսպես կոչված, ինքը դժվար է հայկանացմոտ, որովհետև անդհատ կողքից միշտ գտնվում են մարդիկ, որոնք որ բա ինչ եղավ, բա ոնց եղավ, բա ինչի չեղացավ, այո, դա շատ վատ է, վատ է, երբ որ կողքից ավելի ավակ սերունդ է, անդա թերահրում է կամ շունչը պահածը սպասում է, ոչ։ Այո, կան բարդություններ, որոնց որ բերում է հղության ընդհատումը, բժիշկը պետք է աշխատի մաքսիմալնը, և բոլորն էլ ինձ թվում է աշխատում են, ինչքան հնարավոր է քիչ տրավմատիկ, մաքսիմալնը, մաքսիմալ բնական ճանապարհով ընդհատել հղությունները և քիչ տրավմատիզացնել արգանդը, աննավանդ չծննդաբերած։ Բժշկուհի, խոսենք նաև դաշտանային ցիկլի խանգարումների մասին, շատ հաճախ լինում են դեպքեր, երբ օրինակ բավական երիտասարդ տարիքում, 35-40 տարիքում դաշտանադադար է տեղի ունենում, սա յուրաքանչյուր օրգանիզմ յուրովի է ընկալում, թե ինչի հետևանք է, և առհասարակ դաշտանային ցիկլի խանգարումները ինչի կարող են հանգեցնել։ Դաշտանային ցիկլի խանգարումները այսօր նույնպես շատ հաճախ հանդիպող խնդիրներից է մեր կանանց մոտ, ընդհանրապես կանանց մոտ, ամբողջ աշխարհում, նաև Հայաստանում։ Դրանք պայմանավորված են իհարկե առաջնահերթ հորմոնների խանգարումներ են, վաղ կլիմաքսը նույնպես հորմոնների խանգարում է, չեմ կարող այստեղ չնշել ժառանգական ֆակտորը, այո, որովհետև միշտ մենք հարցնում ենք գինեկոլոգներ անամնես հավաքելուց, որ մաման, մորաքույրը, հորաքույրը ինչ տարիքում են դաշտանադադար եղել, որովհետև դա ունի իր գործոնը։ Իգական սեռի պտուղը, երբ որ ձևավորվում է ներարգանդում, դեռ ներարգանդային ժամանակ, ձևավորվում է ձվարանների որոշակի պաշար, և ձվարանների քանակը երբեք էլ չի ավելանում,
գինը ծնվում է, աղջիկ երեխան ծնվում է, ինքը ունենալով արդեն ապրիգիլոնի ձվարանների պաշար եւ ձվաբջիջների իրենք չեն բազմանում սկսած պուբերտատից հասունացման շրջանից հասունանում է մի ձվաբջիջ, այսինքն այդ քանակը գնալով էլ ավելի պակասում է։ Հաշվի առնելով, որ այսօր ունենք բավականին ոչ ցանկալի ֆակտորներ էկոլոգիայի ձևով, վредնի привычкаների ձևով, ոնց է, բնասակար սովորությունների ձևով, այո, մենք հնարավոր է ակամա կամ ոչ ակամա մենք ազդենք, նպաստենք այո ձվարանների պաշարիչեցման հորմոնների խանգարումների վրա, այսօր ստրեսային ֆակտորը շատ մեծ է բոլորիս համար եւ բերում են դրանք բոլորը ցիկլի դաշտանային ցիկլի խանգարումների, որը որ արտահայտվում է հետագայում նաեւ կարող է արտահայտվել վաղ կլիմաքսով։ Շատ հաճախ հանդիպում ենք ցավոտ եւ ոչ ցավոտ դաշտանային ցիկլեր, հա։ Սա ինչի հետևանք է, յուրաքանչյուր օրգանիզմ ուրույն ձև է դա ընկալում, թե սա եւս ինչ որ ահազանգ է առողջական խնդրի հետ կապված։ Դա կարող է լինել եւ ահազանգ առողջական խնդրի հետ կապված, նման դիագնոզ ունենք, կոչվում է անդոմետրիոզ կամ անդոմետրիոզ, որը որ հիվանդություն է եւ շատ հաճախ բերում է ցավոտ, երկարատև դաշտաների, բայց հնարավոր է նաեւ պայմանավորված լինել էլի նորից հորմոններով, հիմնականում դա պրոստագլանդիններով։ Ցավոտը դաշտանը շատ հատուկ է պուբերտատ տարիքի աղջիկների մոտ, երբ որ սկսվում է հասունացման շրջանը, այն ժամանակ պրոստագլանդինները ունեն բարձր մակարդակ եւ բերում են ցավոտ, սպաստիկ ցավերի, սրտխառնոց, անգամ ուշագնացություն հնարավոր է լինել աղջիկերի համար։ Այդ դեպքում անհրաժեշտ է որպեսի կողմնակի ինչ որ ցավազր կողմերի միջոցով, իհարկե։ Իհարկե, բայց ես խորհուրդ չէի տա ինքնուրույն, եթե ցավոտ դաշտանում են միանգամից վերցնել, խմել, այո, ովքեր նորից պետք է նշեմ, հնարավոր է դա նաև լինի հիվանդության հետ կապված։ Պետք է անպայման դիմել բժիշկի, որպեսզի բժիշկը դա դիֆերենցի հիվանդության հետ կապված է, թե հորմոնալ, թե ինչ, ու ըստ դրա ինքը կատարի համապատասխան նշանակումներ, կոնսերվատիվ։ Ահա։ Իդեր պրակտիկայում հիմնականում դա կոնկրետ հիվանդության հետ կապված է եղել, թե ավելի շատ։ Եվ, բայց վերջերս այո, շատ հաճախ նկատում ենք, որ քանի որ ես նաև կատարում եմ սոնոգրաֆիա, իսկ այդ հիվանդությունը շատ լավ վիզուալիզացվում է, այո, արտացոլվում է սոնոգրաֆիկ տվյալների միջոցով, շատ հաճախ հաճախացել է ավելի դեպքը էնդոմետրիոզների եւ ադենոմիոզների երիտասարդ տարիքում, որը կարող է բերում է հանգեցնում է ցավոտ դաշտաների։ Եվ վերջում բժշկուհի ամփոփելով մեր զրույցը, կուզենամ որպես մասնագետ ձեր խորհուրդը մեր այն կանանց, ովքեր նոր-նոր պատրաստվում են հղիանալ, ինչ անել, որպեսզի առողջ եւ լիակատար հղիություն տանել 9 ամիսների ընթացքում։ Նո, 9 ամիսների համար ես չեմ կարող միանգամից ասել եւ որևից է բժիշկ չի կարող ամբողջ 9 ամիսների համար ասել, քանի որ հնարավոր է բարդություններ առաջ գան հենց 9 ամիսների ընթացքում եւ հղիությունով միան պայմանավորված, բայց ցանկացած զույգ հղիություն պլանավորելուց առաջ պետք է այցելի իր բժշկին, ունենա մեր վերնշված ինֆեկցիաների ստուգում, հա, պրոստը ունենա մինիմալ ստուգումներ, երբ որ կայցելեն իրենց բժիշկներին։ Շատ շնորհակալ եմ ձեզանից բժշկուհի հետաքրքիր եւ բովանդակալի ծրույցի համար։ Շնորհակալ եմ Միլոնա ջան, շատ հաճելի էր լինել ձեր տեղավարում։